Ձևական ոնց է քեչի էլի հաստա լավ է առողջական բան։ Երորդին հեսա մի հատ ուղի եթերով բան անեմ ու գամ։ Բարի օրտնյալ օր սիրելներ, Պարտիրոջը, մենք արդեն Հայաստանում ենք, հայրենիքում ենք, մեր երկրում ենք։ Ուզում եմ շնորհակալություն հայտնեմ բոլոր շնորհավորանքների, բարեմաղթանքների համար, և սրտիս մեջ դրվեց ասելու ողջ Փառքը Տիրոջը։ Իսկապես ողջ Փառքը Տիրոջը, որտեղ սա Տիրոջ շնորհքն է։ Եվ ես այս ամենը շատ բարձր համարեցի ինձ համար, որ եկեղեցին այսքան չարչարվել է, պատրաստվել է, որտեղ առանց Աստծո ով ենք մենք։ Իսկապես սա Տիրոջ շնորհքն է, Տիրոջ ողորմությունն է։ Տեր օրհնի, օրհնյալ ջան։ Փառքը Աստծուն, մեր հարազատները գալիս են։ Այսօր դարձա 40 տարեկան ու նայում եմ, դեռ շատ բաներ ունենք անելու մեր երիտասարդ օրերի մեջ։ Եվ ուզեցի իմ երախտիք, իմ շնորհակալությունը հայտնեմ եկեղեցու, հատկապես ծառայողական թիմին և բոլոր մասնակիցներին, ով ինչ-որ բանով նպաստել է, թե ինչքան շատ են չարչարվել, որ իրենց հովին ուրախացնեն, և որպես սա ընտանիք, որպիսի ընտանիքի մեջ էլ այդ սիրո միասնությունը, փոխադարձերը, հարգանքը պահպանելով ցույց տանք իսկապես աշխարհին, որ մենք էլ ունենք մեր ցնծությունը, մեկս մեկով ուրախությունը, և այս ամենի հիմքում ընկած է Քրիստոսի սերը։ Տեսեք, ինչ գեղեցիկ պատրաստվել են մեր սիրելները, և նաև գալի կոնֆերանսին էլ այս ամենը կնպաստի Տեր օրհնի Ռոմելա քրոջս, այստեղ շնորհավորանքներն են փոքրիկ, այստեղ մեր սիրելի երիտասարդները հյութեր են հյուրասիրելու, բոլորը իրենք են արել ջանքով, եռանդով, այստեղ շնորհավորանքներ է լինում, ինչպես ենք սա օգտագործում։ Հələ, մեկ օրինակ։ Ահա։ Ու գնաց։ Եվ այս պատը հետո պահում ենք։ Աստված օրհնի մեր սիրելներին։ Սա եւս մեկ առիթ է եկեղեցով միասին հավաքվելու։ Մեկ շաբաթ եղանք Ռուսաստանի Դաշնությունում, մոտ 20 օր եղանք Եվրոպայում, և սա մեկս մեկից կարոտ առնելու մի ընթացք է, չափազանց շատ են չարչարվել, Վարդիս հետ միասին, մեր 40-ամյակի նկարներից մի փոքր ծիծաղ, տեսեք ինչքան չարչարանք կա, նորից եմ ասում, սա կոնֆերանսին էլ կծառայի, Փառքը Աստծուն եկեղեցու համար, Փառքը Աստծուն մեր հարազատների համար, Փառքը Աստծուն մեր երկրում այսօր խաղաղություն ունենալու համար։ Սա իրոք մեծ ընտանիք է, որի հիմքում ընկած է Քրիստոս։ Ես ուզեցի իրոք իմ շնորհակալությունը հայտնեմ եկեղեցուն, որ այսքան շատ եռանդ ու ջանք են դրել։ Տերը օրհնի իրենց, Տերը օրհնի իրենց։ Այստեղ հոգևոր խոսքեր է գրված։ Չգիտեմ ոնց շնորհակալ լինեմ այս հզոր Աստծո մարդկանց, այս գեղեցիկ պատրաստության համար։ Տերը օրհնելա մեզ։ Ահա, ջան եղբայրներ, բարեցեց, Հայկ եղբայր, ինչ ունեք ասելու քույր եղբայրներին։ Տերը օրհնի ձեզ։ Մենք այս ուղիղթերի վերնագիրը դրել ենք, որ ողջ Փառքը Տիրոջը, այս եկեղեցու ծառայողական թիմի ջանքով, եռանդով մեր ժողովրդի համար ու այս ընդունելության համար, ու բոլորին հորդորում ենք, որ տեսեք Հայաստանում ինչ բուն է եղա, ինչ օրհնված է, ճասը Հայկ Տիրոջը։ Այսօրվա համար նաև մենք տանելու ենք մեր հողովի ծննդյան օրը, այս ամենը շնորհակալ ենք Տիրոջից, ամեն, թե մեր հողովի համար, թե մեր եկեղեցու համար, թե այս ընթացքի համար, ինչով Տերը օրհնելա, ամեն, և նաև ձեզ ենք հորդորում, որ դուք էլ հնարավորության դեպքում ներկա լինեք, կիսեք ուրախությունը մեր հետ, այո, ովքեր որ հնարավոր չի, նաև այս տարբերակով կիսեք մեր հետ ուրախությունը, ու ամեն դեպքում Փառք Տիրոջը Տեր օրհնի ձեզ։ Հայկ աղբերը կարում է էլի ասի, այ մարդ է հոզորով չի, Տեր օրհնի, շնորհակալ եմ Հայկ աղբերս, Տեր օրհնի քեզ, օրհնում ենք ձեզ սիրելիներ, այո, ժամը 7-ին, մոռացել եմ ասել, միջոցառում ունենք, հրավիրում ենք բոլորիդ,
ունենալու են գեղեցիկ միջոցառում, խնդրեմ։ Ահա, այսպես 40 թիվը, եղբայր քույրերը քիչ-քիչ գալիս են։ Ահա, հեսա եկա, հարազատներ ջան, դեր օրհնի։ Այստեղ եկեղեցու լոգոներն են։ Սա հորը ժամանակի ստեղծագործած Լենատուն եկեղեցու լոգոն է, ինչ որ կա այստեղ ուտելու ուտելիք է, և այստեղ պատրաստում ենք երկրպագել մեր Աստծուն, փառաբանել մեր Աստծուն, գովերքել մեր Աստծուն, շնորհակալ լինել մեր Աստծուն, այս բոլոր օրհնությունների համար, Տեր օրհնի ձեզ, հեսա մոտենամ, ողջագրվենք, Տեր օրհնի ձեզ, բարե ձեզ, համեցեք, համեցեք, հեսա գալիս եմ, Այսպես, այսպես, հարազատներ ջան, Աստված օրհնելա մեզ, այս եկեղեցու մեջ, կիրակի օրը կլինենք միասին, և փառ կտանք Աստծուն, շատ կարևոր պատգամով ուզում եմ բաժնեկցեմ ձեզ հետ, գիտեք այս ամենը, որ տեսնում, ասում եմ Տեր, ով ենք մենք այս գնահատականի համար, ես գիտեմ ով եմ ես, ես գիտեմ, որ ոչ մի այս ամենին արժանանալու, պատիվ ընդունելու այդ պատրաստակամություն և իրավունքը չունեի, բայց Աստված արժանարեց իմ նման անարժանին, և տվեց հնարավորություն իսկապես առաջ գնալու, որի համար փառք եմ տալի Աստծուն, որ անարժանին դարձնում է արժանի, ընկածին կանգնեցնում է, տկարին զորացնում է։ Եվ ուզում եմ քեզ քաջալերեմ, եթե իմ նման աշխարհի մարդը, խմող, ծխող, դպրոց չհաճախող, ծնողներին աննազանդ մարդը կարա փոխվի, դարձի գա ու ապաշխարհի օրհնության պատճառ լինի, և իսկապես այսօր հորդորս քեզ, ով է լինես, քեզ համար կա հույս, կա հնարավորություն նորից վերականգնվելու, զորանալու, առաջ գնալու։ Շնորհակալ եմ Աստծուց այս հրաշալի օրհնության համար, եղանակի համար, Տեր օրհնի ձեզ, կհանդիպենք շուտով, սիրում եմ ձեզ։